չեմ ուզում իմ եղբայրների թիկունքում թաքնված լինելու տպավորություն ստեղծել, ոչ էլ որևիցե մեկի հետևում չեմ թաքնվում։ Եկել են իմ հետևից, ես կգնամ։ Եվ առավել ևս կբարձրաձայնեմ, որ տեղի ունեցողը ապօրինություն է։ Ես սպառնալիք չեմ այս երկրի համար, սպառնալիքը կառավարությունում ա նստած։ Հիմնական սպառնալիքը կառավարությունում է նստած։ Ես այս երկրի համար սպառնալիք չեմ եղել, չեմ լինի։ Բայց այն մարդիկ, որոնք այդ խելագարի կամքը կատարում են, եկել են, սպառնում են բռնությամբ, սպառնում են բռնությամբ, ես գնում եմ իրենց հետ և հոգևորականները կհետևեն։ Այսքան բան։ Ժողովուրդ, հələ մի վայրկյան։ Մի րոպե, դուք։ Ժողովուրդ, խնդրում եմ, լրատվականների առջև մի փակի։ Սրբազանը հիմա գնալու է մեր փաստաբանի հետ։ Մենք գնանք վեհարան, այնտեղ կհամախմբվենք, մեր քննարկումները կունենանք և եզրահանգումը կանենք մեր հետագա գործողությունների համար։ Միանշանակ է, որ մենք բոլորս ամենայն ջանք ի գործ ենք դնելու, որպեսզի արդարությունը գործի։ Մեր եկեղեցու, մեր եկեղեցականաց և մեր հոգևորականների, մեր սրբազանների և երկրի բնականաբար։ Եվ մեր քննարկումները, մեր ժողովը իրականացնել։ Ներսում ինչ է կատարվում։ Վեհափառներ, կարող է հաջորդը ձեր հետևից գան։ Կարող է հաջորդը հետևից գան։ Մենք էլ կգնանք։ Մի հրեք։ Մի հրեք։ Սրբազանից էլ պետք է բան, չէ, պետք է Ճշմարտին ասելը մեղք չի, սրբազան չպետք է գնա։ Գնացեք սրբազանին թողեք, հա, Այո, սրբազան մենք հարգում ենք, հարգում ենք։ Այո, միանշանակ սրբազան։ Մենք ավելին ենք ասել, մենք ավելին։ Հանգիստ, հանգիստ, վեհափառ մի հրեք։ Ճանապարհ, Ժորժ ջան, ճանապարհ։ Թողեք դուրս գան, դուրս։ Արանուր է։ Ձեր հետևն է, ձեր հետևն է։ Արա! Լրագրողներ, հետ, մի քիչ հետ, մի քիչ հետ։ Մեկ վայրկյան սպասեք, սաղս կբացվի։ Ժողովուրդ ջան, Արցախ է հանձնել, որ տանում եք, ինչ արեք, ինչի համար եք տանում։ Մենք ասել ենք, ողորմի, նա հողատու է, նա թուրք է, նա այլանդակ է, նա հրեշ է։